Vaticanul Hayastani nahkin despan Ser Sarkisiani Pesa Mikhail Minasyani nakatmamb 2020 թվականի մարտից հայտարարված միջազգային հետախուզումն արդեն շուրջ 10 ամիս է դադարեցված է, որ Ինտերպոլը Մինասյանին այլևս չի փնտրում, հայ հասարակությունը տեղեկացավ 2022 թվականի սեպտեմբերին, այնինչ հետախուզումը դադարեցվել էր դեռևս հուլիսին Մինասյանի ներկայացրած դիմումի քննարկման արդյունքում։ Հայաստանի գլխավոր դատախազությունը, որ միայն լրատվամիջոցների հրապարակումներից հետո էր անդրադարձել Մինասյանի միջազգային հետախուզումը դադարեցնելուն, պաշտոնապես հայտարարել էր. Սկսել է կոնկրետ միջոցներ ձեռնարկել հետախուզումը դադարեցնելու հիմքերը պարզելու և դրանից բխող համապատասխան նոր ընթացակարգեր նախաձեռնելու ուղղությամբ։ Այս ամիսների ընթացքում գլխավոր դատախազության ձեռնարկած կոնկրետ գործողությունների և դրանց արդյունքների մասին այդպես էլ տեղեկություններ չհրապարակվեցին։ Ֆակտոր TV-ին գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանին Միքայել Մինասյանի գործին առնչվող 1 տասնյակից ավելի գրավոր հարցեր էր ուղել, մասնավորապես թե ինչ հիմքով է Ինտերպոլը դադարեցրել միջազգային հետախուզումը, արդյոք գլխավոր դատախազության համար պարզ են դադարեցման հիմքերը, արդյոք գլխավոր դատախազությունը պարզաբանման համար դիմել է Ինտերպոլին, դատախազությունն ինչ քայլեր է ձեռնարկել հետախուզումը վերսկսելու ուղղությամբ և ինչ արդյունքներ կան գրանցված։ Այս հարցերին ի պատասխան Աննա Վարդապետյանի գրավոր պատասխանը բաղկացած է ընդամենը 1 նախադասությունից։ Ձեր կողմից հայցվող տեղեկատվությունը պարունակում է նախաքննական գաղտնիք, ուստի չենք կարող տրամադրել։ Ֆակտոր TV-ի հետ զրույցում քրեական դատավարության մի շարք մասնագետներ նշեցին, որ անձի հետախուզման առնչվող տվյալները չեն կարող համարվել նախաքննական գաղտնիք։ Միջազգային իրավունքի փորձագետ Արաղ Ազարյանի խոսքով էլ, եթե այդ տեղեկությունը հրապարակվել է, ապա դադարել է նախաքննական գաղտնիք հանդիսանալուց, սակայն փորձագետը նաև այսպիսի սցենար է ներկայացնում. Ինտերպոլը բնականաբար, երբ որ դադարեցնում է միջազգային հետախուզումը, ազգային մարմնի տեղեկացումը նաև պատճառ է, որ դա բխում է Ինտերպոլի կանոնադրությունից։ Հիմա նախաքննական մարմնը կարող է համարել, որ այդ պատճառը նախաքննական գաղտնիք է, դա այդ մարմնի իրավունքն է, և այստեղ դուք ոչինչ անել չեք կարող։ Սեր Սարգսյանի Փեսան աներոջ վարչապետության և նախագահության տարիներին պետական բարձր պաշտոններ է զբաղեցրել վարչապետի ավագ օգնականից մինչև նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ ու դեսպան։ Այդ ժամանակահատվածում Մինասյանն ըստ իրավապաների մեծ կարողությունների տեր է դարձել։ Գյումրու ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանի խոսքով գլխավոր դատախազությունը պարտավոր է հասարակության համար պարզաբանել, թե Մինասյանին հայտնաբերելու համար ինչ քայլեր է ձեռնարկել։ Բայց դատախազությունը պարտավոր է հաղորդել, թե ինչ է պատրաստվում անել, ինչպես է վերաբերվելու, բողոքարգելու է, վիճելու է Ինտերպոլի հետ կամ և այլն, կամ դատախազությունը պնդում է արդյոք իր մեղադրանքը և այլն, և այլն։ Իշխանապողությունից հետո գիտնականների և բժիշկների ընտանիքում ծնված Միքայել Մինասյանին մի քանի մեղադրանք առաջադրվեց. Ապօրինի հարստացման հայտարարագրում կեղծ տվյալներ ներկայացնելու և հանցավոր ճանապարհով ստացված գույքը օրինականացնելու համար։ Պետական եկամուտների կոմիտեն հայտարարել էր, որ 2017-18 թվականների ընթացքում Մինասյանը միլիոնավոր դրամի չափով ավելացրել է իր գույքը, որն էլ էականորեն գերազանցել է իր օրինական եկամուտները, ինչը ողջամտորեն չի հիմնավորվել։ Գերատեսչությունը հայտնել էր, որ Սեր Սարգսյանի Փեսան 49% բաժնի մասունի սպայկա ընկերությունում այլ անձանց անունով։ Դուք չգիտեք, ինչ ա սեփա, բա այդ լրատվամիջոցները ինչով ա ֆինանսավորել Միքայել Մինասյանը։ Բա երբ որ ասում ենք Սեր Սարգսյանի կոռումպացված գործունեության մասին, նկատի ունենք, որ ինքը գնացել անձամբ ստեղ ընդել փայամտել, չգիտեք որտեղ ա։ Հանքարդյունաբերությունից սկսած, էներգետիկայից սկսած, լրատվական դաշտից սկսած, գովազդային դաշտից սկսած։ Այս հայտարարությունը Նիկոլ Փաշինյանն արել էր 2019 թվականին հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ և ակնարկել Մինասյանը գնել է նաև Հայաստանի համար ստրատեգիական նշանակություն ունեցող զորահեկը, որը նախկինում եղել է ՊՆ-ի հաշվեքշրում։ Նիկոլ Փաշինյանի աներորդի ազգային ժողովի պատգամավոր Հրաչի Հակոբյանն էլ իր հերթին հանրայնացրեց Մինասյանի կարողությունների մասին տեղեկություններ, դեռևս 2020 թվականին հայտարարելով, որ Երևանի կենտրոնում գտնվող օպերասյուիտ հյուրանոցը ևս պատկանում է Սերժ Սարգսյանի Փեսային։ Գյումրու ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը իշխանությունների այս օրինակ հայտարարությունների ֆոնին կոռուպցիայի դեմ պայքարն աններելի ձախողված է համարում։
Այդ ոնց եղավ, մի քանի հազար դոլարի հանցագործը բանտում նստած է, մի քանի միլիոն, միլիարդ դրամների կասկածանքով մեղադրյալները ազատ ֆրֆռում են, թույլտվություն են ստանում գնալ արտասահմանում բուժվել գալ եւ այլն եւ այլն։ Սա գործող իշխանությունների ամենամեծ ծախողումներից մեկն է, ամենախոշոր ծախողումներից մեկն է, որ հեղափոխությունից 5 տարի հետո մենք չունենք արդարության վերականգնում։ Միքայել Մինասյանը հեղափոխությունից հետո Հայաստան չի վերադարձել, փոխարենը նա ակտիվ էր սոցցանցերում։ 2020 թվականին Խոհանոցից կազմակերպված Facebook-յան լայվերի միջոցով Փաշինյանի ընտանիքին առնչվող ենթադրյալ կոռուպցիոն գործարքների մասին էր հայտարարում, սակայն նրա սոցցանցային ակտիվությունը վերջին շրջանում նվազել է։ Համացանցում նրա վերջին հրապարակումը հոգևոր արժեքների մասին է Մինասյանը եկեղեցուց ծնգաչոք լուսանկարը հրապարակել։